Ապրիլի 13-ին Պաշտպանության նախարարն այցելել է Հանրապետության հյուսիսարևելյան սահմանագոտի։ Դավիթ Տոնոյանը շրջել է մարտական հնակետերում, հատկապես այն ուղություններում, որտեղից երևում է Արծվաշենը։ Նախարար Տոնոյանին զեկուցվել է առաջնագծում իրականացված ինժեներական և անվտանգային աշխատանքների մասին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը զրուցել է սահմանին կանգնած հայ դիրքապահների հետ, պարգևատրել մարտական հերթապահության ընթացքում գերազանց ծառայության պաչքին կաց զինծառայողներին։ Ավելի ուշ Դավիթ Տոնոյանը հանդիպել է նաև Գեղարքունիքի մարզի սահմանամերձ Վահան գյուղի բնակիչների հետ, քննարկել համայնքների զարգացմանը վերաբերող հարցեր, այցելել Արցախյան պատերազմում մասնակցած վահանցիների պանթեոն, ծաղիկներ խոնարել հայրենիքը պաշտպանելիս զոհված հայորդիների հիշատակին։ Այցի ավարտին հյուսիսարևելյան զորամասերից մեկում նախարար Տոնոյանն անցկացրել է խորհրդակցություն զինված ուժերի բարձրաստիճան սպաների, տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարների մասնակցությամբ։ Քննարկվել են մի շարք հարցեր, որոնց առնչությամբ պաշտպանական գերատեսչության ղեկավարը տվել է համապատասխան հանձնարարականներ։